Թանկարժեք ժամացույց է կրում նաև Արմավիրի մարզպետ Վահրամ Խաչատրյանը, ով նույնիսկ հայտարարագրել է այն։ Մարզպետի ձեռքին Rolex բրենդի ժամացույց էր, որն արժե 33 հազար դոլար, գրեթե 12,5 միլիոն դրամ։ Ժող կառավարության Արմավիրի մարզպետը 33 հազար դոլար արժողությամբ ժամ է կրում։ Երբ խոսում ենք կառավարության մասին, մենք պիտի հիշենք, որ նրանք ստում են ժողովրդին, կեղծում են, փորձում են ստեղծել տպավորություն, թե իրենք ժողովրդական կառավարություն են, դե ժողովուրդը թող ինքն իրեն հարց տա, իրենից քանիսը կամ իրենք իրենց կյանքում երբ կարող են հասնել նրան, որ 33 հազար դոլարանոց ժամ ունենան։ Եւ արդյոք կյանքում ընդհանրապես իրար կողք դրված 33 հազար դոլար տեսել են, թե ոչ։ Թեկուզ եւ այս կառավարության ջանքերի շնորհիվ այս 7 տարիները բավարար էին, որպեսզի Նիկոլ Փաշինյանն այնպես աներ, որ ոչ միայն իր մարզպետը, այլ նաև քաղաքացին, որը վարչապետ է Փաշինյանի պնդմամբ, եւս 33 հազար դոլար արժողությամբ ժամ կրելու հնարավորություն ունենա։